Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը 95 տարեկան է ոստիկանի մասնագիտական տոնի կապակցությամբ ոստիկանության Լոռու մարզային վարչությունն արդեն հաստրել է շնորհավորել ենթակա ստորաբաժանումների աշխատակիցներին։ Մարզի ղեկավարը եւս շնորհավորողների շարքում է։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության տոնական օրը սկսվում է վարչության բակում տեղադրված ծառայողական պարտականությունները կատարելու ընթացքում զոհված ոստիկանների հիշատակին նվիրված խաչքարի մոտ։ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջանը կատարեց հոգեհանգստի կարգ, հնչեց հայր մերը։ Ոստիկանները 1 րոպե լռությամբ հարգեցին զոհերի հիշատակն ու ծաղիկներ դրեցին հուշակոթողին։ Ապա ոստիկաններն ու հյուրերը եղան Վանաձորի շախմատի դպրոցում, որ անցկացվել է ոստիկանության Լոռու մարզային վարչության արագ շախմատի բաց առաջնությունը։ Մրցանակային առաջին 3 տեղերը զբաղեցրած ոստիկանների պարգևատրումները կատարում են մարզի և քաղաքի ղեկավարներն ու ոստիկանության վարչության պետը։ Առաջնությունը պատշաճ մակարդակով կազմակերպելու և անցկացնելու համար մրցաշարի գլխավոր մրցավար Արշակ Ռամազյանը ևս շնորհակալագիր է ստանում։ Վերջին տարիներին որևէ մեկը չի կարող չտեսնել ոստիկանության մեջ կատարվող բոլոր բարեփոխումները, եւ այն ամենակարևոր մեզ համար խնդիրը, որ ոստիկանության դերը եւ նշանակությունը մեր ժողովրդի եւ մեզ բոլորիս համար բարձրանում է, եւ ես վստահ եմ, որ այն բարեփոխումները, որ ընթացքի մեջ են, անպայման առաջիկայում եւս տեսանելի կդառնան։ Ուզում եմ առիթից օգտվել եւ ի սրտես շնորհավորել մեր ոստիկաններին, ցանկանում եմ իրենց անփորձանք ծառայություն։ Այստեղի տոնական օրվա մասնակիցները քայլեցին դեպի Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոն, որտեղ տեղի ունեցավ օրվան նվիրված հանդիսավորնիստ։ Լոռու մարզային վարչության պետը խոսում է համակարգի ձեռքբերումներից։ Լոռու մարզի աշխատակիցները, ինչպես հայ ազգի շատ ծավակներ, հարկով մասնակցեցին Արցախյան հեսամարտին։ Շուրջ 300 աշխատակիցներ մասնակցեցին Արցախյան պատերազմին, որից 3-ը պարտադրվել են քաղաքական պարգևներով, ցավով 1-ը հետմահ։ Շատերը հրաշալի գրաշական մեդալներով եւ պատվոգրերով։ Ոստիկանը Լոռու մարզային վարչության ենթակա բաժնի ծառայողները բարձր պատասխան են կրում ոստիկանի բարձր կոչմանը և համազգեստը։ Բարեկեցություն կատարում իրաց պարտականությունը մարզում հասարակարգի ամրապնդման հանցավորության դեմ պայքարում։ Ոստիկանի զենքը զգոնությունն է, սթափությունը, յուրաքանչյուր քաղաքացու նկատմամբ պատասխանատվության բարձր զգացումը։ Այս հատկանիշները կարևոր են լավ ծառայության համար։ Օրինակ էլ եւ անձնվեր ծառայության ճանապարհին շատերն ամենաթանկն են կորցրել։ Զոհված ոստիկանների ընտանիքներին դրամական աջակցություն է ցուցաբերվում, փոքրինչ թեթևացնելու համար նրանց հոգսը։ Կրծքանշաններ, պատվոգրեր, մեդալներ, շնորհակալագրեր ոստիկանության մարզային ստորաբաժանումների մի շարք բարեսիրտ աշխատակիցների, պաշտոնաթող ոստիկանների, հասարակական կարգի պահպանման ծառայությունները եւ գործառութային պարտականությունները պատասխանատվությամբ կատարելու հանցավորությունների դեմ մղվող պայքարում ակտիվ մասնակցության համար մարզի ղեկավարը եւս պարգեւատրում է օրվա հերոսներից մի քանիսին։ Աննա Պեչենևսկա, Արտակ Բրուտյան, Մարզպետանի ժամ։